Ես հարցը մի անգամ կարարությունում արդեն արդ եղել է քննարկել անցյալ տարի, ուղղակի հանգամանքների վերումով, եւս մեկ անգամ շրջանառվում է նախագիծը, խոսքը վերաբերում է խաղային բնագավառի առանձին կարգավորումների փոփոխությանը, նախաձեռնությունը եղել է ազգային ժողովի պատգամավորների կողմից, նախորդ անգամ տրվել էին որոշակի առաջարկություններ, որոնք ըստ էության քննարկման արդյունքներով ներառված են նախագծի մեջ եւ առաջարկվում է, որպեսզի սկզբունքորեն համաձայնություն տրվի նախագծի այս տեսքով ընդունման Խոսքը փոքր խմբագրական առաջարկ կա ընդամենը, խոսքը վերաբերում է խաղային բնագավառի կարգավորումների ըստ էության սահմանափակումների ավելացմանը, այլ կերպ ասած խստացմանը, ինչը հնարավորություն կտա միջավայրը դարձնել այնպիսին, որ մոլախաղերով հրապուրվելը դառնա շատ ավելի դժվար։ Համենայն դեպս ակնկալիքը այդպիսին է, եւ ներկայումս այդ կարգավորումները թույլ են տալիս տոտալիզատորով, տոտալիզատորի եւ ավտոմատացված կարգավորների միջոցով վիճակախաղեր կազմակերպել Հանրապետության ամբողջ տարածքով, այստեղ առաջարկվող սահմանափակումների համաձայն կարողանան այլևս կազմակերպել միայն այն բնակավայրերում, 4 քաղաքային բնակավայրերում, որտեղ կարողանում են կազմակերպել խաղատներ, սա փոփոխություններից մեկն է։ Հաջորդը կապված է նրա հետ, որ տարիքի ստուգումից հետո միայն հնարավորություն կտրվի մուտք գործել եւ իրականացնել կամ կազմակերպված խաղերին մասնակցություն ունենալ, եւ նաեւ մի այլ սահմանափակում, եւ եթե մոլախաղերով տարված լինելու հիմքով կան նաեւ դատական գործընթացի արդյունքում կայացված վճիռներ, ապա այդ անձանց մուտքը նույնպես կսահմանափակվի խաղային տարածքներ, այսպես ասած։ Կա նաև որոշակի թուլացում, այսպես ասած, կարգավորների, որը վերաբերում է նրան, որ հնարություն է տրվում խաղային բնագավառի գործունեության կազմակերպչին կազմակերպել նաև հարակից ծառայություններ, դա ինտերնետ սպասարկումն է, ինտերնետ շահումով խաղերի կազմակերպման ծրագրային ապահովման միջոցով, դրա սպասարկման ծառայությունների մատուցման գործունեությունը, ինչպես նաև աշխատակիցների եւ տոմսերի վաճարքի կետերում հարմարավետությունը ապահովելու համար հանրային սննդի կազմակերպման գործունեության կազմակերպումն է։ Եվ այն առաջարկը, ինչը որ վերաբերում է նախագծին, եւ սկզբում ես իրան անվանեցի խմբագրական, որը ըստ էության բովանդակության մեջ նախագծի ներառված է, դա կապված է հետեւյալի հետ, որ անհրաժեշտ է, որպեսզի բնագավառում գործունեություն կազմակերպողը ունենա Թուրքի չափ ապահովման միջոց իր գործնեության, դա 500 միլիոն դրամն է այսօրվա գործող կարգավորների համաձայն, այդ ապահովման միջոցը անհրաժեշտ է, որպեսզի տրվի լիցենզիա այս գործնեությունը կազմակերպելու համար, իսկ կարգավորումների առաջարկվող տարբերակով այդ լիցենզիան միայն տալու պահին չի, որ կվերաբերի այդ ապահովման միջոցը, այլ կազմակերպության գործնեության ամբողջ ընթացքին կվերաբերի, եւ դրա հետ կապված որոշակի խմբագրություն է առաջարկվում, որ հասկանալի լինի կարգավորումը մինչև վերջ եւ տարաբնույթ մեկնաբանությունների տեղիք չտա։ Խնդրում եմ հավանություն տալ առաջարկությանը։ Շնորհակալություն, պարոն Ջանջովազյան, այս փաթեթը նաև ներառում էր ինտերնետ շահումով խաղերի մասին դրույթներ, ոնց հասկանում եմ, հանվել այդ հատվածը, ճիշտ եմ հասկանում։ Չէ, ինտերնետ շահումով խաղերի մասն էլ կա այստեղ, իր չափով, այսինքն ինտերնետ շահումով խաղերին ավելի, օրինակ այն սահմանափակումը, որ չի կարող AM եւ high domain-ային դիրույթներում օտարերկրապետություններում կազմակերպված վիճակախաղերի մասնակցության գովազդումը, այդ դրանց համար օտարերկրակազմակերպությունների կողմից կազմակերպող խաղերի սահմանափակումը նույնպես ներառված է այս նախագծում, այսինքն նախագծում ներառված է նախագիծը վիճակախաղերի մասին եւ այդ դեպքում, պարոն Ջանջովազյան, ինձ մի հարց է հետաքրքրում, մասնավորապես մենք հանրային նշանակության օբյեկտներում որոշակի սահմանափակումներ ենք առաջարկում, ես որքանով որ տեղյակ եմ, այդ հատվածները պետք է հանվեին հենց պատգամավորի առաջարկությամբ, բայց այդ հատվածները կան, այդպես նախագծում հենց դա ներառված է, դրա համար մենք նոր առաջարկ չենք անում դրա հետ կապված, նախագծում ներառված է, պատգամավորի առաջարկով դա հանվում է, դա հանվում է, այո։ Երկրորդ հարցի դեպքում, պարոն Ջանջուղազյան, սահմանափակ գործունակ
ճանաչվող, ճանաչում են քաղաքացիները դատական կարգով։ Ինչ մեխանիզմ արկա, որ իդենտիֆիկացնեն այդ մարդկանց։ Կարգը նախատեսում է, որ հետո լիազոր մարմինը կընդունի, այս պայն նախագծային փուլում է, դեռ կդժվարանամ ասել, թե ինչպիսին կլինի վերջնական տեսքով, բայց եւ դա, եւ այդ տարիքի սահմանափակումը գնահատելու եղանակը լիազոր մարմինը լրացուցիչ կարգավորմամբ կառաջարկի արդեն ոլորտում կազմակերպիչների հետ քննարկման արդյունքում։ Ձեր առաջ ասած հարցը 4-րդ հոդվածում է նախագծի, արգելվում է տարածքում ավտոմատացված սարքավորների միջոցով միջակայքի ոչ խաղարկությունով ստորակետ խաղարկությունով համակցված տոտալիզատորի, այդ թվում ինտերնետ տոտալիզատորի կազմակերպումը։ Մենք նաև մտահոգություն ունենք, նախորդ նիստին հիշում եմ քննարկվեց, որ հանկարծ այնպես իրավիճակ չստեղծվի, որ օտարերկրյա ինտերնետ շահումով խաղերի կազմակերպությունները ունենան որոշակի առավելություն, թե կուզ ոչ .am domain-ով, բայց այստեղ որոշակի, այսինքն այդ հարցը նույնպես բալանսավորել ենք մեր առաջարկություններով, թե նման խնդիր չունենք այս փաթեթում։ Կազմակերպիչների համար այո, բայց որ մասնակիցները կարող են օգտվել դրանից, դա ոնց որ թե աշխարհում այդպես հաջողված փորձ չկա, որ հնարավոր լինի սահմանափակել մասնակիցների համար, բայց կազմակերպելու տեսակետից կա դրույթ, որով այս առաջարկող նախագծում, դա երկրորդ հոդվածի երկրորդ մասի ձևակերպումն է, արգելվում է օտարերկրապետություններում կազմակերպված վիճակախաղային մասնակցության հնարավորության ստեղծումը, այսինքն դա արգելվում է կազմակերպչի համար, բայց որ որևէ մասնակից կարող է օտարերկրապետությունում կազմակերպող վիճակախաղային մասնակցել, դրա այո խնդրահարույցն է, որտեղ այդ նշանակումը սահմանափակել ինտերնետ մատչելիության աստիճանը, որը և ծախսատարը, և գործնականում անհնար, ինչպես որ մեզ գործագիտական քննության արդյունքում տալիս են մեր գործընկերները, դա գործնականում անհնար է, և աշխարհում ոնց որ թե այդպիսի հաջողված փորձ չկա։ Շատ լավ, պարոն Ջանջուղազյան, ենթադրում եմ նաև այս փաթեթում են ընկազալցականից են սարքավորումները դուրս են գալիս վերջնականապես։ Այո, այդ քիչ առաջ ընթերցածս դրույթը հենց ավտոմատացված սարքերով խաղի կազմակերպմաններ, որը վերաբերում, որը այլևս կարող է միայն այդ 4 բնակավայրերում կազմակերպել։ Հարցեր։ Չկան հարցեր։ Ովքեր են դեմ առաջարկության նախագծի ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։